Կոչ եմ անում մյուս եպիսկոպոս հայրերին, իրենք եւս միանան 10 եպիսկոպոսներին, որովհետեւ այս պրոցեսը ընթանում է եւ ունենալու է իր տրամաբանական լուծումը։ Եւ ես չեմ ուզի մյուս եպիսկոպոսները մնան պատմության լուսանցքում։ Ի վերջո կանցնեն ժամանակներ՝ 100 տարի, 200 տարի, 50 տարի, եւ կգա մի սերունդ, որ կփորձի վեր հանել եւ վերլուծել այս ամբողջ պրոցեսները։ Եւ այն ժամանակ ես վստահ եմ, Հայաստանը ավելի հզոր կլինի, Հայաստանը ավելի արդար կլինի եւ այդ ժամանակվա սերունդը ավելի ազատ կլինի խոսելու, արտահայտվելու եւ ոչ թե կաշկանդված կլինի, ինչ որ թելերով կապված կլինի։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։